Սկսենք աշխատել, ուշադրություն դարձրեք, քանի որ դուք էստեղ լինելու եք 15 օր, չէ՞։ Ուշադրություն դարձրեք, տեսնենք 15-րդ օրը ինչ է, ինչ բան է մենք Ապրես։ Հա, ֆուտբոլը չեմ կարող երաշխավորել, բայց կգանք գնդակ կբերենք, օղակներ կբերենք, հեսա կգնանք մեծ տնկիները կդնենք, սերմերը։ Պահեք, երեխեք, 7-րդ օրը այստեղ տեսնում եք, որ բույսը բարձրացել է, չէ՞։ Հիմա 7 օր ձեր տնկերից հետո 7 օր կհաշվեք, տեսնենք ձեր բույսն էլ է բարձրանում։ Այս ձեր տնկած ջերմոցի մեջ, այս ամանիկների մեջ, պետք է տեսնեք ձեր բույսը բարձրացել է 10-րդ օրը տերևներ ունի, թե չունի։ Դա։ Ահա։ 15-րդ օրը։ Ես արդեն հավաք։ Ապրես, Անինա, ապրեք, երեխեք։ Երեխան ես Oh my God։ Հիմա մեզ ամանն է դիսարկենք մեր շշերից, որ ամաններից։ Շատ ապրեք։ Արի, արի։ Մի հատ իրան սենց սիրուն պոկում ես, բավական է։ Դու կարաս արդեն քո սերմերը դնես։ Դուք նայեք, որ հեսա ձեր հերթը գա, դուք էլ սիրուն անեք։ Ահա, այս հատվածից դու իրան կարաս այսպես բացես, այսպես բացես։ Տես, ես երկու հատ փոսիկ արեցի, տես մեկ, շատ, ահա, դեր երեք հատ դնենք, մեկ, երկու, մի հատ էլ կողքը դիր, հերիք ա։ Գիտեք չէ, որ սերմերը չի, դուք գիտեք, որ սերմերը չի կարելի շատ մոտ-մոտ, քչացրեք ձեր սերմերը, չի կարելի շատ մոտ-մոտ ցանել, որովհետև հետո արմատը լցնում ես, որպեսզի սերմերը, ուղղակի լցնում ես, որպեսզի սերմերը ծածկվեն։ Շատ ապրես։ Լցնում ես, ահա, Հիմա հեսա բոլորով անելու ենք հերթով, շատ ապրես։ Դու իրան այդքան շատ էլ կսեղմի, всё։ Դու ավելի խիստ պահ։ Շատ լավ է։ Լավ է։ Սարգիս ջան, այն ամանդ կտաս ինձ, այն կապույտ ամանը կտաս ինձ։ Ապրի իմ տղան։ Սերմերդ շարի, հետո տեղը, հա։ Հա։ Դες Անահիտ, չի կարելի ոչ մի խաղի չասնել։ Դասավորում է կտա։ Շատ լավ է։ Հիմա գիտեք ինչ պետք է անենք։ Դուք ձեր գործը չեք վերջացրել, մի հատ բոլորով եկաք այստեղ։ Ան մի հատ բոլորով 7։ Ահա։ Կհետևեք, տեսնենք, որտեղի բույսերն են ավելի արագ աճում, ջերմոցի միջինը, թե նրանք, որոնք որ ջերմոցից դուրս են, չէ՞ որ սրանք ջերմոցից դուրս են, մի մասը այսպես ենք տնկել, մի մասը այստեղ ենք դրել։ Լավ։ Մեր աշխատանքը ավարտված է, երեխաներ։ Մենք ամեն առավոտ գալու ենք, ինչ ենք անելու։ Մեզանից հասնում է միմիայն ջրել։ Ու այն էլ չափավոր, չի կարելի շատ։ Եթե մենք շատ անենք, Հիմա մի հատ կլոր մարդու կա այստեղ։ Սիրուն ա, չէ՞, Ղեյրանը։ Ձեռքով արեցինք։ Սիրուն, ժպի, ժպի։ Եվանի, танцуешь? Юми? Հա։ Որ պիտի բացես։ Չէ, մեջ, մեջ, մեջ ուղարկել։ Ուղարկեք, շուշուտ, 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 տանք, Տանք։ Բլութութին էր կպած դինամիկոս։ Ձեռքով չի կարելի։ Ձեռքով չի կարելի։ Չեք ուղում եք։ Մի քիչ հետ կանգնեք, հետ կանգնեք։ Անգնացի, անգնացի Լևոնի հետ։ Ապրես, ապրես, Արտեմ։ Գնացի։ Հաջորդը, հաջորդը իրար հետևից, ցածկով, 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 մեջերով։ Շուշուտ, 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 իրար հետևից։ Արա, ցածկով։ Մոտեցեք։ Էվա։ Չէ, չէ, չէ։ Հիմա հոտ եք հատում, ասում եք ինչի հոտ ա գալիս։ Ծաղիկի հոտ ա գալիս։ Всё, անդունդը քաշի։ Վերջում կասեմ ինչի հոտ ա։ Ինչի հոտ ա գալիս։ Նարինջի, ընտիր, դու։ Մանդարին։ Մանդարինի, ահա։ Մանդարին։ Մանդարին, դու։ Ծաղիկ։ Ծաղիկ։ Ես, ես։ Անձրոցիկ Թաց անձրոցիկ հոտ ա գալիս։ Ինչ հոտ ա գալիս։ Ինչ հոտ եկավ։ Երակի։ Դու։ Մանդարին։ Մանդարինի, ահա։ Ինչ հոտ ա գալիս։ Մանդարինի կամ ապերսինի։ Ինչ հոտ եկավ։ Լիմոնի հոտ եկավ, ահա։ Ո՞վ չի քաշել հոտ։ Հոտ քաշի, ինչ հոտ ա գալիս։ Անուշ հոտ, Անգել, Էվ, какой запах? Անգելինան բացեց։ Духами, да? Давай։ Հոտ քաշի, տեսնեմ, ինչ հոտ ա գալիս։ Ինչի՞։ Սոդայի հոտ ա գալիս։ Եվ ինչ հոտ ա։ Ո՞վ էր ասել նարինջ։ Նարինջի հոտ ա գալիս։ Տես տախտակին։ Լևոնը չի։ Սարգիս։ Սա քեզ, Անգելինա։ Մեզի կտավ մանուշակագույնը։ Սա ձեզ, ընդհանուր այս երկու չորս եմ տալիս, սա քեզ, սա քեզ, սա Բայց կարա միջը մամերը պատրաստել։ քեզ։ Կարա միջը մամերը պատրաստել։ Մենք հավատամյալներ առաջ 8-րդ դարում մեր մոտ ապրել են երրորդ հազարամյակում ապրել են մարդիկ, որոնք նայեք իրենց կենցաղում օգտագործել են բազմաթիվ, նաև մեր մոտ ցուցադրվում է սայլ, որտեղ հուղակավորել են մարդկանց, ինչպես են հուղակավորել։ Իրենք ինչ ունեցել են, նույնիսկ կենդանիներ են ունեցել, որոնց շատ են սիրել, ձիեր են ունեցել, ինչ ծառաներ են ունեցել, այդ ամբողջը հուղակավորել են, թաղել են այդ մարդկանց հետ։ Հասկացա՞ք այդ ազգին, ռուսների։ Ահա։ Ուրեմն այդ ռուսները, ով որ կառուցել է առաջի տունը Սևանում, դա կհիշեք Իսայի երշով, հիշեք ուղղակի, որ այդ մարդը առաջի անգամ Սևանում կառուցել է ռուսական տուն։ Այդ տեսեք, այստեղ մենք ցույց ենք տալիս, թե ռուսները ինչով են զբաղվել։ Զբաղվել են ձկնորսությամբ, զբաղվել են մեղվապահությամբ ու շատ։ Ես առաջին անգամ հաճախել եմ հունիսի 1-ին երեխաների տոնին։ Ես Այդտեղ լիքը լավ բաներ ենք սովորում, լավ ժամանակ ենք անցկացնում։ Այդտեղ համ ենք դուրս ենք ելնում, այդ հետաքրքիր սպորտլանդիաներ ենք կատարում։ Արդեն ծանոթ եք։ Ընթերցասրահի տարբերություններ երեխաներ մյուս բաժիններից տարբերվում է նրանով, որ տեղում եք ուսումնասիրում ձեր ձեզ հետաքրքրող գրականությունը, տեղում ուսումնասիրում եք, ավարտում եք, հանձնում եք։ Երեք խոզուկները։ Բոլորը ծանոթ եք։ Որ հեքիաթն եք ամենաշատը սիրում։ Ես էլ հեքիաթները սաղ տելևիզորով նայել եմ։ Ես էլ։ Ոսկե ձկնիկը։ Ահա, գրքով կարդացել եք։ Թումանյանի հեքիաթներին ծանոթ եք։ Այո։ Ո՞րն է ամենասիրելի հեքիաթը Թումանյանի ձեր։ Դե ասեք, Իրենց նպատակները, ցանկությունները, երազանքները իրականացրել են հեքիաթների միջոցով։ Ինչ սկիզբ ունի հեքիաթը։ Լինում է, չի լինում։ Շատ ապրես, լինում է, չի լինում, ժուկով ժամանակով, կար, չկար, յոթ սարից, յոթ ձորից այն կողմ, եղել է, չի եղել։ Եղել է, չի եղել։ Կայքն ասաց, ուր ես գնում, աղջիկ։ Ահա։ Կարմիր գլխարկն ասաց, գնում եմ կարկանդակներ տամ տատիկին, որ շուտ լավանա։ Ապրես, հետո։ Գայլը կարմիր ժամանակ արդեն հասել էր տատիկի տատիկը և մամիկը։ Հիմա երեխաներ, հերոսներից ով է բարին, ով չարը։ Տատիկը բարին, մայրիկը բարին, կարմիր գլխարկը բարին, գայլը չարը։ Գայլը, ինչու էր գայլը չար։ Ես էլ կասեմ գայլը չար չէր, բարի էր, ինքը ուզում էր իր քաղցը հագեցնել։ Ուղղակի ինքը սոված էր։ Ես ձեզ ասեմ, ինքը չար չէ, ուղղակի սոված է։ Ահա, այդպես էլ կարող ենք քննարկել, բայց իրականում երեխաներ։ Հոտը տանեմ կովին Խոտը տամ, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կատա։ Կաթը։ Կաթը տանեմ տատիկին տամ, տատիկը ինձ պոչը տա։ Կցեմ։ Կցեմ, կցմցեմ, գնամ ասնամ իմ ընկերներին, որ չասեն, պոչը տաղվես, որտեղ էիր։ Շարունակում է Տիկյանը։ Չարչին։ Չարչին, չէ՞ հասել։ Չարչին ձու ա ուզում, աղվեսը գնում է հավի մոտ։ Այս կողքից Կանաչը։ Ան կանաչ։ Տեղ, մի քիչ հետո մի հատ է։ Սա մի քիչ այն կողմ կնստես։ Ապրես, մի հատ բոլորս շուշուտ ձեր Так, մոտեցի մի հատ հաստատ շույրը։ Այո, կարաս։ Կողքից։ Կարմիր տավեք։ Կարմիրա պետք։